Առաջին եթերում հարցազրույցն է։ Ռոլան Մանկապատանեկան ֆիլմերի 10-րդ միջազգային փառատոնի Երևանյան փուլն ավարտվել է։ Փառատոնն իրականացվում է Հայաստանի նախագահի, մշակույթի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Այն այսուհետև կրելու է Ռոլան Մանկապատանեկան ֆիլմերի միջազգային փառատոն անվանումը։ Հայաստանի Ռոլան Բիկը ֆիլմնադրամի նախագահ Նունե Մանուկյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչու է փոխվել անվանումը կամ ինչով է պայմանավորված անվանափոխությունը։ Ինչով էր պայմանավորված, քանի որ մենք ունեինք Մանկապատանեկան փառատոնը կոչվում Մանկապատանեկան ֆիլմերի 8-րդ, 9-րդ, մենք որոշեցինք, որ քանի որ ֆոնդի անունը տեղյակ են բոլորը ֆոնդի անունից, մենք որոշեցինք ուղղակի դնել Ռոլան, որովհետև ֆոնդի անունը դա, անվանումը դա Հայաստանի Ռոլան Բիկը հիմնադրամն է։ Այսուհետև Ռոլան միջազգային, այսուհետև Ռոլան Մանկապատանեկան տասը տարի, որի համար էլ դուք արդեն արժանացել եք ավանդի և վաստակի համար նարեկացի հուշամեդալի մշակութային նախարարության կողմից։ Ինչի համար է։ Ուր է հասել փառատոնը։ Գիտեք, եթե կինո ժապավենի նման հետ դառնաս, դա իհարկե շատ դժվարին ու բայց միևնույն ժամանակ շատ հետարքիր ուղի էր։ Եթե սկսենք 2001 թվականից, երբ որ մենք առաջինն ենք, նոր էի Մոսկվայից վերադարձել և որոշեցինք անել Մանկապատանեկան ֆիլմերի միջազգային փառատոն, ճիշտ ասած, էքս-մինիստր, Ռուսաստանի էքս-մինիստր կինեմատոգրաֆիայի Արմեն Իգաչ Մեդվեդևի, մենք իրար հետ ենք դա Մոսկվայում որոշել, այն ժամանակ դեռ ընդհանրապես փառատոնային մշակութային դաշտ գոյություն չուներ։ Ես մտածում եմ, դա ինչ-որ հիմա է, որ մտածում է, դա ինչ-որ հերուսություն էր այդ պայմաններում, ունոր Մոսկվա կինոթատրոնը վերանորոգվեց և մենք արեցինք առաջին փառատոնը։ Ինչ նպատակ ունենալով։ Նպատակը այն ժամանակ հիմա փառատոնը շատ կա։ Հիմա փառատոնը շատ կա։ Եթե ունեն նպատակներն էլ նույնն է։ Նպատակները հիմա ես ձեզ ասեմ, նպատակները, երբ որ մենք կարում ենք 2001 թվականին, նպատակը այն էր, որ վերադարձնել երեխաներին, պատանիներին կինոթատրոն, այդ մշակույթը վերադարձնել։ Հետո ճիշտ ասած նպատակները հետս-հետե իրեն դինամիկան են ապրում, որովհետև ամեն դեպքում չի կարող դա լինի, ինչ-որ մի ժամանակ ընթացքում դա չի կարող լինի նպատակ։ Նպատակը 2000 հետո դադար էր, որովհետև ես ճիշտ ասած ֆինանսներ չէի կարող հայթայթել, որ դա լիներ շարունակական, և երկրորդը կայացավ 2006 թվականին, այս մենք ունեցել ենք 5 տարի ընդմիջում։ Եվ արդեն 2006-ը, երբ որ կայացավ, դրա նպատակը գնալ մարզերն էր, Երևան և մարզեր, 2007-ին նպատակն էր գնալ Արցախ, հասնել Արցախ, 2008-ին դա արդեն ներգրավել ու կարողանալ այս փառատոնը դարձնել հարթակ միջ մշակութային, ուրեմը երկխոսություն։ Այսինքն հրավիրել մասնակիցների դրսից։ Այս տարի կարծես գերմանացիներն ու հոլանդացիներն են ակտիվ։ Չէ, ֆիլմերի տեսակետից, այո, բայց պատկերացրեք, ուզում եմ ասեմ, որ երևի թե 9 տարի 50-ից ավել, 60-ից ավել հյուրեր ենք ունեցել, բայց այս տարի ստացվեց այնպես, որ մենք ստացել ենք պետական աջակցություն և պետական աջակցության գումարը բավարարեց նրան, որ մենք կարողանանք կենտրոնանանք Երևանում և մարզերում, և երևի թե առաջի տարին էր, որ մենք հյուր չունեինք, և արդեն 4 տարի չունենք գլխավոր հովանավոր, բայց աշխատել ենք գլխավոր հովանավորի չլինելը կոմպենսացնենք միջազգային, ուրեմն ծրագրեր Հայաստան բերելով գումարներ, միջազգային գրանտային ծրագրերով, և մենք ունեցել ենք միշտ 50-ից ավել հյուրեր։ Հիմա այս անգամ 145 ֆիլմ է ներկայացվել, 145 ֆիլմ, 38 երկիր է։
մասնակցել։ Նախորդների հետ համեմատած աճում է այս թիմը։ Այո, իհարկե աճում է։ Եվ կան նաև մշտական մասնակիցներ, ենթադրում եմ։ Մշտական մասնակիցներ չի կարող, որովհետև լինել, նո իհարկե լինում են, որովհետև ֆիլմերը սովորաբար 1 տարի, 2 տարի փառատոնի ներկայացված էին վերջին 2 տարվա ընթացքում նկարահանված ֆիլմեր, եւ փառատոնը ձգտում է, եւ դա օրենքներից մեկն է, որ անպայման ներկայացվեն այն ֆիլմերը, որոնք որ նոր են։ Վերջի 2 տարում նկարահանված, որոնք որ եղել են տարբեր միջազգային հարթակներում, ստացել են ինչ-որ պրիզեր, պարգևատրում են ունեցել եւ նոր ֆիլմեր են։ Փոխվել է նաեւ ժյուրի ձևաչափը այս անգամ, չէ՞, փառատոնը։ Ժյուրի ձևաչափը փոխվել է այնիսկ պատճառով, որ տասնամյակներ հոբելանական էր, և մենք որոշեցինք, որ գլխավոր դերերում պետք է լինեն երեխաները, և երեխաները գնահատեն ֆիլմը։ Անպայման, անպայման, որովհետև մենք ունենք երկու մի ձևաչափ։ Բայց սայթակելու վտանգ մեծ է այստեղ։ Սայթակելու չէ, ես ասեմ, որ երեխաները ավելի անկեղծ են գնահատում, և դա այն անկեղծ գնահատանքը մեզ համար ավելի կարևոր է։ Պրոֆեսիոնալ աչքը։ Պրոֆեսիոնալ աչքը, ես ես ասեմ, այս տարի այս ֆորմատներ, 9 տարի մենք արել ենք 2 ֆորմատով, մեծահասակները և երեխաները։ Այս տարի որոշեցինք ուղակի թողնել երեխաներին դարձնել կարևոր դերում, ամենակարևոր դերում։ Եվ ինչ, չփոշմանացիք, որ այս ձևաչափը։ Չեմ փոշմանել, բայց մյուս տարի չգիտեմ, թե ինչ մտահաղացումներ կլինեն ամեն դեպքում, բայց այս տարի այսպես է ձևաչափը։ Ռոլան, փառատոնը հասկանալի է, որ ինքը իր հստակ ուղղվածությամբ մանկապատանեկան ֆիլմ էր, բայց որն է գլխավոր առանձնահատկությունը, որ այս փառատոնի տարանջատում է մյուսներից։ Ես էլի եմ կրկնում, մենք փառատոնների գրեթե ամեն ամիս հանդիպում ենք։ Ես ես ասեմ, որ ընդհանուր, եթե խոսենք ընդհանուր գաղափարը, փառատոնային գաղափարը, եթե վերցնենք, մտածում եմ, որ որակյալ կրթությունը և բազմակողմանի զարգացումը երեխաների համար, դա այն այցեքարտն է, որը կդարձնի ապագայում 10 տարի հետո, 20 տարի հետո մեր երկիրը մրցունակ։ Եվ հիմնական նպատակներից մեկը, ես ասացի, որ նպատակները փոխվել են տարուց տարի, բայց հիմնական նպատակը դա ունենալ մրցունակ երիտասարդություն, բազմակողմանի զարգացած, դա շատ կարևոր է։ Ինչի համար է կարևոր, ասեմ ինչի համար է կարևոր, որովհետև մենք պետք է անպայման կարողանանք առաջ նայել 10 տարի հետո, 20 տարի հետո, և այս մանուկները և պատանիները վաղը մյուսով դառնալու են մեր երկրի, ոնց ասեմ, լիարժեք անդամ, քաղաքացիները, լիարժեք անդամները, և մենք պետք է ներկայանալիք, եթե այսպիսի գաղափար կա, դա էլ է մտնում փառատոնային աշխարհի մարդ։ Այ մենք աշխատել ենք, աշխատել ենք և աշխատում ենք դարձնել այն երեխաները, դե 17,000 այս տարի, եթե վերցնես ընդհանուր թիվը մասնակիցների այս 10 տարիների ընթացքում, դա կլինի 160,000-170,000-ից ավել մասնակից, հա։ Մտածում եմ, որ ամեն մեկս յուրաքանչյուր հայ պետք է ինչ-որ մի բան կարողանա անի, ինչ-որ մի բան անի, իրեն լուման ունենա, հետագա, ապագա, սերնդի համար։ Երևի այստեղից է բխում համագործակցությունը պաշտպանության նախարարության հետ։ Ոչ միայն պաշտպանության նախարարության, իհարկե, ես ասեմ, որ մենք, ես ասացի, որ նպատակները մենք այստեղ հատուկ խնդիր ունենք, սա չթաք։ Մենք հատուկ խնդիր ունենք, որովհետև 2 տարի առաջ մենք հանդիպեցինք պաշտպանության նախարարի հետ և որոշեց, որ պետք է նոր նոմինացիա լինի, ինչը շատ կարևոր է, 3-րդ տարի ուրեմն համագործակցում ենք պաշտպանության նախարարության հետ և այս տարի մոտավորապես, եթե անցյալ տարի 5 գունդ էր նայել և իրենք ժյուրի անդամ են, հասկանում եք, լինելով ենտեղ բանակում, իրենք ժյուրի անդամ են և այս տարի արդեն 7 զորամաս էր նայել և դա ու ռազմահայրենական ֆիլմեր, հարնասիրական ֆիլմեր և ամեն դեպքում բանակում բարոյա հոգեբանական մթնոլորտը փոխելու, ինչ-որ մի, ինչ-որ սա էր էլ է խնդիրը,
Այսինքն եկանք թե ինչ է ուզում փառատոնը խոշորաշով, ինչ է բերում մեր մշակութային իրականություն այս փառատոնը։ Գիտեք ինչ, մեր մշակութային իրականություն։ Դուք շփում ունեք դրսի շատ երկրների, շատ անպայման, հա, հա, ամեն տարի մենք ունենք դա, սա յուրահատուկ հարթակ է, հարթակ, որտեղ հանդիպում են, ու սա կարող եմ ասեմ, որ բոլոր փառատոնային ընդհանրանացնում է, բայց մենք ունենք յուրահատուկ ֆորմատ, որը նախանցալ տարի այս ինչումն է յուրահատկությունը մեր փառատոնի, նա Անդրկովկասում միակն է մանկապատանեկան փառատոններ, չկա ոչ Ադրբեջանում, ոչ Վրաստանում, չկա երկրորդը, այն է, որ մենք ունենք կրթական, մշակութային և սոցիալական գործոն փառատոնի շրջանակներում, դուք մենք իրականացնում ենք ծրագրեր ոչ միայն մշակութային ուղղվածության, այլ սոցիալական և կրթական, դա շատ կարևոր եմ համարում և համագործակցությունը տարբեր նախարարությունների հետ։ Օրինակ մենք 2 տարի առաջ սկսեցինք համագործակցությունը Սփյուռքի նախարարության, երբ որ Սիրիայի հետ կապված Սիրահայ երեխաներին բաժանվել էր, չեմ հիշում հիմա ինչքան, 2 տարի առաջ ինչքան էր բաժանվել, այս տարի բաժանվել է մոտ 600 տոնս բարեգործական և բարեգործական հիմունքներով։ Երկրորդ պատճառը այն է, որ այս ֆորմատը, օրինակ, ուրախությամբ կարող եմ ասեմ, որ նախանցյալ տարի մենք ևս մի նոր ծրագիր, երբ որ Ճապոնիայում երկրաշարժ էր և ցունամի տեղի ունեցավ, նոր ծրագիր ծնվեց մեր փառատոնի շրջանակներում, դա կոչվում էր Երկրի օր, և նվիրված էր Ճապոնիային։ Նվիրված էր Ճապոնիային և Ճապոնիայի ուրեմն արտաքին գործերի նախարարությունից էին մասնակցում, դեսպանությունից էին մասնակցում և դեսպանն էր, հետո արդեն նորանշանակ դեսպանը եկավ մասնակցեց, ես ինչ եմ ուզում նշեմ, որ հետո երկրորդ տարին արդեն մեր պարտներներից Tokyo Kinder Film Festival, այդպես փառատոն կա, որ արդեն երևի 25 տարեկան է, ոչ 10, հա, մենեջերին էին գործուղել, որ մեր ֆորմատը տեղափոխեն Ճապոնիա, շատ կարծեմ Ռոլան Բիկով հիմնադրամներ գոյություն ունեն տարբեր երկրներում։ Չէ, գոյություն չունեն, դա սովետական ժամանակ գոյություններ տարբեր ռեսպուբլիկաներում, հիմա չէ։ Հիմա չէ։ Հիմա Հայաստանում։ Հիմա Հայաստանում և վեր, դա Հայաստանի Ռոլան Բիկով հիմնադրամն է։ Եվ որ նա ստեղծվում էր, նա… Պես նախաձեռնություն դրսից է եկել։ Նախաձեռնությունը եղել էր կար միջազգային Ռոլան Բիկով հիմնադրամ, որը գտնվում էր Մոսկվայում, և նախագահ Արմեն Նիկոլայեվիչ Մեդվեդևն էր։ Եվ իմ հանդիպում Արմեն Նիկոլայեվիչ Մեդվեդևի հետ, իսկ նա իրոք շատ լավ հայ է, հանդիպում ասեց, որ ես, քանի որ իմիջալուս նա միշտ ասում է, որ ես հայու որդի եմ, ասեց, որ ես շատ կուզենայի, որ Հայաստանում է լինի այդ հիմնադրամը, և ամեն ինչ է սկսվեց 2000 թվականից։ Բերեք գլոբալ խնդիրը պատկերացնենք և հետևյալ ձևաչափով, մենք շատ լավ գիտենք ինչ էին տալիս մեզ ոչ հեռու անցյալի ֆիլմերը, չէ, մուլտ ֆիլմերը նույնպես, հիմա ինչ է ստանում պատանին, ինչ է արտադրվում նրանց համար, այստեղ դուք ոնց եք դիմանում կամ դիմադրում այդ երևույթին։ Ես ասեմ, որ ուզում եմ հիշեմ 2008 թվականը, եվ որ Ռոբերտ… Ես ենթադրում եմ ներողություն ունեմ, որ դուք այս խաչմերուկում, այս խնդրի առջև միշտ պտի կանգնած լինեք, մարդկությունը ինչով եք երակրում այսօր, ինդուստրիան ինչ է տալիս, բայց ինչ է պահանջում եր… Ես ուղղակի էքսկուրս անեմ, քանի որ տասնամյակ է, ուզում եմ հիշեմ 2008 թվականներ, երբ որ ուրեմն հայկական մուլտիպլիկացիայի 70-ամյակի կապակցությամբ մենք հանդիպեցինք Ռոբերտ Սահակյանցի հետ և սկսեցինք քննարկել, թե ինչ պետք է անենք, որ մուլտիպլիկացիայի 70-ամյակը կարողանանք նշել Հայաստանում, և նա ասեց, որ գիտես ինչ, մեզ պետք են, ուրեմն այն մեզ պետք են այն մուլտֆիլմները, այն անիմացիոն ֆիլմերը, որոնք որ ինչ-որ ասելիք ունեն, դա ֆիլմերին էլ է վերաբերվում, ասելիք ունեն երեխայի համար, հա, ասելիք ունեն ինչի համար, որտև երեխան եթե գալիս է և տեսնում է որակյալ ֆիլմ, լինի դա մուլտֆիլմ, լինի դա ֆիլմ, նա ամեն դեպքում
գնում է տուն, ճիշտ է, շատ պրիմիտիվ ինչ-որ ֆորմուլա գոյություն ունի, գնում է տուն եւ այդ ֆիլմի մասին սկսում է զրուցել ծնողների հետ։ Բացի այն, որ այդ ֆիլմը ապրում է երեխան։ Այդ ֆիլմը, օրինակ 2 օր առաջ ես Գյումրիում էի եւ Կինո Հոկտեմբերում հանդիպեցի երեխաների հետ եւ սկսեցի ուղղակի զրուցել։ Ինչ է, ոնց է եւ մաման մայրիկը մեկի մոտեցավ եւ ասեց, «Էս ինչ եք դուք անում»։ Ասի, «Ինչ եմ անում»։ Ասեց, «Դուք ինչ որ մի հատ ֆիլմ էին դիտել»։ Ես ուղղակի օրինակ եմ փոքր ուզում բերել, ասում եմ, «Մի հատ ֆիլմ էինք դիտել»։ Նա ասեց, երբ որ վերադարձանք տուն, նա ամբողջ ֆիլմը պատմեց ընտանիքի անդամներին եւ ասեց, որ մամա, ես ուզում եմ այս դիսկը ունենամ։ Ես Գյումրիում հիմա որտեղից է դիսկը ճարել։ Այսինքն երբան դիտել է պարզ խաղարկային ֆիլմ, մարդկային հարաբերությունների։ Մարդկային հարաբերություն, պարզ հարաբերությունների մարդկային, որովհետեւ գիտեք ինչ, ամեն դեպքում ֆիլմը լինի դա մուլտֆիլմ, լինի դա ասելիք պետք է ունենա։ Այդ ասելիքը պետք է լինի համամարտկային, ինչ որ համամարտկային չափաձևի մեջ, հա, այն ինչ որ մենք ստացել ենք, ասենք թե սովետական մուլտֆիլմերը, չէ, իրենք շատ բարի, շատ ինչ որ պոզիտիվ, շատ ուրիշ հարց է, որ հիմա տենդենցիան կնոյ բարի պակասել է ու տեսնում ենք, եթե բարի պակասել է եւ դրա պահանջը կա։ Հիմա ուրիշ բան է, որ մենք ասենք թե ունենք անիմացիոն ֆիլմեր, եթե դուք տվեցիք հարցը անիմացիոն ֆիլմեր, որը ինչ որ կասվի, հա, ինչ որ բնույթ են կրում, ինչ վերաբերվում է ամերիկյան մուլտֆիլմերին, ինչ վերաբերվում է ասենք թե դա գումարի եւ կասայի հետ, կասվի ֆիլմերի հետ, հա, դա կարող եմ ասեմ, որ ամեն դեպքում դա էլ է պետք երևի երեխաներին, դա էլ է պետք երևի երեխաներին, բայց դրա վրա պետք չի կենտրոնանալ, դրա ալտերնատիվան պետք է լինի, դրա ալտերնատիվան պետք է լինի, որ երեխան կարողանա ընտրի։ Հասկանալի։ Ինչ է հաջորդելու Երևանյան փուլին։ Երևանյան փուլին հաջորդելու է մարզային։ Դա լավ է, որ մարզեր եք գնում իսկապես։ Դե մենք 2006 թվականից ենք գնում մարզեր եւ դե մենք ամեն դեպքում մենք գնում ենք ոչ միայն, ասենք թե մենք ցույց ենք տալիս ֆիլմեր 2006 թիվն եմ հիշում, երբ որ վերցնում ենք այդ դիսկերը, CD-ները եւ գնում ենք եւ ցույց ենք տալիս, որտեղ հնարավոր է ցույց տալու։ Դա դպրոցներներ, դա հիվանդանոցներներ, դա որտեղ հնարավոր էր, դա Գարի Ակրուջ Բարձինը ասեց անցյալ տարի, որ մեր հյուրներ, ասեց, որ դուք ինչ-որ լուսավորչական աշխատանք եք տանում, որովհետև ամեն դեպքում դա շատ պետք է մարզերում, եւ երբ որ դու գնում ես մարզ եւ սկսում ես հանդիպել երեխաների եւ իրենց հետ նայում ես ֆիլմերը, հետո սկսում ես զրուցել, դու հասկանում ես ինչքանով է դա պետք։ Դենչ, շնորհավորում եմ Հոբելյանական փառատոնի արտիվ 10-րդը Հոբելյանականը եւ հաջողություն բախտում ձեզ։ Շնորհակալ եմ։ Հարցազրույցներ եթերում Հայաստանի Ռոլանդ Բիկով հիմնադրամի նախագահ Նունե Մանուկյան։ Հաջողություն։